Մեր հայրենակիցները շատ հստակ պիտի կարողանան տարանջատել հոգևոր իշխանությանը վերաբերվող հարցերը եկեղեցու ներսում են քննարկվում եւ մենք աշխարհիկներս իրավունք չունենք այդ խնդիրներին լուծումներ տալու։ Եւ չպետք է տուրք տալ իշխանության այն պնդումներին կամ խայծը կուլ տալ, թե այսինչ մարդը, չգիտեմ, շատ շատ անդասիրակ պահվածք է պետության ղեկավարին ոչ հարիր այն գրառումները, որ Facebook-ում կատարել էր, առավել եւս որ վեհափառ հոր տիտղոսին դիպչելը, այստեղ խնդիրը անձը չէ, տիտղոսին, հա։ Սա նշանակում է, որ բացահայտ պատերազմ է գնում, կարմիր գծեր չկան, իսկ որտեղ կարմիր գծեր չկան, այդտեղ պետք է սպասել ամենաանսպասելին, ամենավտանգավորը։ Մենք ռիսկային գոտում ենք շատ լուրջ, եւ երեկ գիշեր, անկեղծ ասած, վեհափառ հոր այդ տագնապած, բայց հանգիստ հորդորը, որ մեկնաբանություն չեմ տալիս մամուլին, որևէ բան չկա այստեղ, ինչ վերաբերում է մեր խնդիրներին, մենք եկեղեցում կքննարկեմ, բայց դուք հանդարտ եղեք եւ թույլ չենք տա բախում լինի կամ որևէ մեկի մտքով անցնի, որ միևնույն ժողովրդի զավակները միմյանց դեմ դուրս կգան։